Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ։ Գիտեք, հնարավոր է, որ երբեմն վախի ու անորոշության ժամանակ մարդու սիրտը սառի ու ինքը դառնա բիրդ։ Բայց դուք մի թողեք, որ վախն ու անորոշությունը սառեցնեն ձեր սրտերը։ Դուք լույս առեք ու սիրով լույսը տվեք աշխարհին։ Եթե դուք քրիստոնյա եք, ապա հավատացեք, որ ամեն ինչ բարու համար է կատարվում։ Այդ մասին ասաց Պողոս Առաքյալը հռոմեացիներին ուղված իր նամակում 8-րդ գլխի 28-րդ համարում, որ ամեն ինչ մեր բարիքի համար է կատարվում, լինի նեղություն թե ուրախություն, չէ՞ որ մենք քրիստոնյաներ ենք, մենք երկրի աղն ենք, մենք Քրիստոսի լույսը վերցնում ենք ու լույսը տալիս ենք մարդկանց։ Այդ նեղ ժամանակների հիշեք, որ Աստված ամեն ժամ աշխատում է փրկելու հիվանդ մարդկությանը։ Այժմ այս մասին Հիսուսն ասաց Հովհաննեսի ավետարանի 5-րդ գլխում։ Տեր Հիսուսը շարունակում է մարդկանց դռները թակել, որպեսզի նրանք բացեն իրենց սիրտն ու փնտրեն Աստծուն, ներս թողնեն Աստծուն։ Այս մասին Տերը ասում է Հայտնության գրքի 3-րդ գլխի 20-րդ համարում։ Ուրեմն նեղության ու դժվարությունների ժամանակ թող ձեր սրտերը չխռովեն։ Հավատացեք Աստծուն, Քրիստոսի լույսը առեք Հիսուսից ու սեր բաժանեք մարդկանց։ Միշտ բարություն արեք ու միշտ իմացեք, որ Աստված միշտ աշխատում է մեզ փրկելու համար, մեր հիվանդ բնությունը բուժելու համար, եւ չկա որևէ բան, որ կարող է հուսահատեցնել մարդուն այս կյանքում, եթե իհարկե մենք հավատում ենք Քրիստոսին։ Քրիստոսին հավատալը մեզ նեղություններից ու տառապանքից չի ազատում, այլ նեղությունը եւ տառապանքը դարձնում է ավելի իմաստալից, եւ մեկ էլ մենք հանկարծ տեսնում ու հասկանում ենք, որ այն, ինչ մենք համարում ենք նեղություն ու տառապանք, մեզ բուժելու համար է։ Չէ՞ որ երբ դեղ ենք խմում, դեղերը նույնպես դառն են, բայց այդ դառը դեղերը մենք խմում ենք բուժվելու եւ առողջանալու համար։ Այնպես որ նեղության ժամանակ միշտ հիշեք, որ Աստված միշտ աշխատում է մեզ պահել, միշտ աշխատում է մեզ բուժել, ամեն ժամանակ աշխատում է, ամեն ժամանակ մեզ հետ է, եւ չկա որևէ բան, որ կարող է մեզ հուսահատեցնել, եթե մենք հավատում ենք Քրիստոսին։ Աստված ձեզ օրհնի ու պահպանի, հավատացեք Աստծուն, այս մասին պատմեք մարդկանց եւ բաժանորդագրվեք այս ալիքին, եթե այն ձեզ օգտակար է լինում, եւ կապի մեջ մնացեք առաջիկա նմանատիպ հոգեվոր զրույցների մասին։ Աստված ձեզ օրհնի եւ բոլորիդ բարի օր։